Ձեզ հետ խոսում են Տավուշի շրջանի Վերին Կարմիրախպի գյուղի բնակչուհի Ռիտա Արարատի Ղուկասյանը, Վարդան Ղուկասյանի մայրը։ Իմ առանձնահատուկ շնորհակալությունն եմ ուզում հայտնել ձեզ ձեր կազմակերպությանը, իմ երեխայի աշխատանքը գնահատելու և ձեր օգնությունը իմ երեխային տալու կապակցությամբ։ Չնայած իմ երեխան ոտքի վիրահատությունը տարել, իր արյան գնով ոնց որ ասած, արյան գնով էր անասունը տրվել մեզ, բայց շատ ուրախ եմ, որ գնահատել եք իմ երեխայի աշխատանքը։ Ինչպես Հայաստանի բոլոր մայրերը, շատերը, արդյունքն աչքերին են ընկել այդպես, նույնպես նման ձևով։ Իմ երեխայի առողջական վիճակը շատ տանգավոր է, կարող է երկրորդ անգամ վիրահատության ենթարկվի։ Երեք երեխաների մայր եմ, մի աղջիկ ունեմ, երկու տղա սեր պոստեր ունեն լինում, երկուսն էլ վիրավորվել են, մեկը վզից, մեկը ոտքից, բայց էլ մյուսը նորից աշխատանքի անցել, նորից զինծառայության, ժամկետային զինծառայով աշխատում։ Մեր գյուղը սահմանամերձ գոտի է, շատ վտանգավոր տեղ են, բայց ժողովուրդը շատ չեն լավատրում, սոցիալական վիճակը բոլորին էլ վատ է, ինչ ասեմ, նորից եմ ուզում շնորհակալություն հայտնել ձեզ, Ձանի ձեզ Վարդան Ղուկասյանն է, ես հատուկ գործողության ժամանակ վիրավորվել եմ ոտքս հեռացվելով, առողջական վիճակից մի քիչ խնդիրներ ունեմ, երկրորդ անգամ դինորից օպերացիան։ Ինձ համար մեծ գործ է կարել, մեծ, այդ կողը մեր համար շատ մեծ օգնություն է, աստուչապ ես ձեզանից գոհ շնորհակալ եմ։